Հայ հայտնիների մոտ նկատելի ակտիվություն է սկսում։ Ավելին շատերը նույնիսկ իրենց ակտիվությունը ողողել են հումորով, որը հետ պատերազմական շրջանում միանշանակ չի նայվում։ Հայ հայտնիների ակտիվությունը զարմանալ չի, կորոնավիրուսով պայմանավորված նրանց դաթարը ինչ-որ ձևով պետք է լրացնել, բայց զարմանալի է հայ շատ ավելի շատ հայտնի աստղերի լռությունը։ Starnews.am-ը փորձել է հասկանալ, որտեղ է անհետացել բազմամիլիոնանոց հայ երիտասարդների սիրելի համերգային համալիրներում համերգ ունեցող հյուրախաղերի աստվածուհի Լիլիթ Հովհաննիսյանը։ Լիլիթի արտագաղթելու վերաբերյալ որևէ հստակ տեղեկություն չկա, իսկ բոլոր հարցազրույցներում նա նշում է, որ Հայաստանում չէ, քանի որ կամ հյուրախաղերի է, կամ էլ երկրից դուրս է եկել որևէ նոր տեսահոլովակի նկարահանումների համար։ Երբևէ ոչ երգչուհին, ոչ էլ նրա ամուսինը, պրոդյուսերը չեն հայտարարել, որ արտագաղթել են։ Լիլիթի պասիվությունը նկատելի արդեն երկար ժամանակ, որպես օրինակ կարող ենք նշել մեկ փաստ, որ Լիլիթ Հովհաննիսյանը YouTube-յան էջի վերջին թարմացումն արել է մոտ 5 ամիս առաջ, որն իրենից ներկայացնում էր միայն կոճ ուղված իր հետևորդներին, որով նա խնդրում է աջակցել մեր զինվորներին։ Այդ գրառմանը նախորդում է նրա 2019 թվականի համերգի տեսաձայնագրությունը, որևէ նոր կատարած աշխատանքի մասին անոնս կամ տեղեկատվություն նրա YouTube-յան էջում չկա։ Ավելի տխուր պատկերը համացանցում Լիլիթ Հովհաննիսյանի պաշտոնական էջում։ Որպես օրինակ կարող ենք նշել այն փաստը, որ սոցցանցերում երբեմնի ակտիվ երգչուհին Facebook-յան սոցիալական ցանցում իր վերջին գրառումը կատարել է 2020 թվականի նոյեմբերի 4-ին, որն իրենից յուրահատուկ կոչ էր ոչ ավել։ Իսկ Instagram-ում նա վերջին անգամ լուսանկարել հրապարակել 2020 թվականի օգոստոսի 4-ին։ Իսկ վերջին ժամանակների ամենաթրենդային հարթակում TikTok-ում Լիլիթ Հովհաննիսյանը նույնիսկ գրանցված չէ։ Համեմատության համար պետք է նշենք, որ մինչև ստեղծագործական դաթարը Լիլիթ Հովհաննիսյանը աչքի էր ընկնում բուռն ստեղծագործական գործունեությամբ, սոցցանցերում իր ակտիվությամբ, պրեմիերաների ու համերգների առկայությամբ։ Թե ինչով է պայմանավորված Լիլիթի մասնագիտական անհետացման վերաբերյալ որևէ պաշտոնական հայտարարություն կամ բացատրություն այս պահին չկա։ Starnews.am-ի տեղեկություններով արդեն երկար ժամանակ է Լիլիթ Հովհաննիսյանը Հայաստանում չէ։ Աղբյուրին չեն հաստատում նրա արտագաղթելու փաստը, բայց Հայաստանում չգտնվելու փաստը հաստատված է, թե երբ նա նորից հանդես կգա նոր գործով ու ակտիվությամբ, այժմ պարզ չէ, բայց հայտնի տեղեկություններով պատրաստվում է մեծ բումով վերադառնալ։ Հիշեցնենք, որ Լիլիթ Հովհաննիսյանը հայ հանդիսատեսի հայտնի դարձավ հայ սուպերստար նախագծից։ Նախագծի ավարտից հետո նա մեծ աճիկով հարցազրույցներ էր անում և հանրությանը տեղեկացնում իր հետագա անելիքների մասին։ Երգչուհին դադարեցրեց իր բուռն հանրային գործունեությունը այն պահին, երբ իր պրոդյուսերը դարձավ ամուսինը՝ Վահրամ Պետրոսյանը, ով նույնպես անհետացել է։